Դուք դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկումը, բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազամբյուղին։ Երկու օրից Արմենիա Առագաստանավը կավարտի համահայկական նավարկության իր առաքելությունը, Մետրո Մաշտոց գիտական արշավախմբի նախավերջին հանդիպումը լիբանանահայության հետ էր։ Ինչով է ավարտվել իշխանական կոալիցիա ՀԱԿ երկխոսության երրորդ փուլը, որն անցել է դռնփակ, տևել 5 ժամ։ Խուսափեք կասկածելի առանց պիտակավորման ժամկետանց ու պահածոյացված սննդից, բուտուլիզմի և սնկային թունավորումների հետևանքով մահվան ելքեր են գրանցվել։ Մշակույթների բազմազանության մայրաքաղաքը հրոց ճարակ Լոնդոնում և Միացյալ Թագավորության խոշոր քաղաքներում զանգվածային անկարգությունները շարունակվում են, իրավապահների հետ բախումներում ձերբակալվել է 400 ցուցարար։ Դիվանագիտական լարվածությունն աճում է Դամասկոս-Անկարա հարաբերություններում, Թուրքիայի վարչապետն զգուշացում է Սիրիայի իշխանություններին, իսկ Դամասկոսն սպառնում ահեղ պատասխանով։ Եվ այսպես 3 օր չդադարող անկարգությունների պատճառով բրիտանական խորհրդարանը ետ կկանչվի ամառային արձակուրդից։ Արձակուրդից արդեն իսկ վերադարձել է վարչապետ Դեվիդ Քեմերոնը, մինչ այդ բողոքի ելույթներն ու բռնությունները ավելի ու ավելի են տարածվում։ Այժմ դրանք տեղափոխվել են նաև երկրի մյուս խոշոր քաղաքներ, որտեղ ցուցարարները հարձակվում են խանութների վրա, այրում ավտոմեքենաներ։ Մթնոլորտը բառի բուն իմաստով շիկացած է մնում Լոնդոնում, հրշեջները չեն կարողանում ժամանակին օգնության հասնել, ոստիկանները, որոնց չի հաջողվում վերահսկել իրավիճակը, ձերբակալել են 400 ցուցարարի։ Լոնդոնյան խժդժություններն արդեն առաջին կյանքն են խլել, մահացել է անկարգությունների ժամանակ ծանր վերքեր ստացած 26-ամյա երիտասարդը։ Իսկ անցած շաբաթ օրը սկսված բռնությունների ալիքը ավելի ու ավելի է տարածվում, Լոնդոնից տեղափոխվելով Բիրմինգեմ, Լիվերպուլ և Բրիստոլ։ Այնտեղ ևս հարձակվում են խանութների վրա, այրում ավտոմեքենաներ և ընդհարվում իրավապահների հետ։ Արդեն 3 օր չդադարող ուզումների պատճառով Անգլիայի վարչապետ Դեվիդ Քեմերոնը, ընդհատելով հանգիստը Իտալիայում, վերադարձել է Լոնդոն և իրադրությունը քննարկելու նպատակով անմիջապես հրավիրել է Կոբրա կոչվող արտակարգ կոմիտեի նիստ։ Քեմերոնը բրիտանացիներին խոստացել է ամեն ինչ անել վերջին 20 տարիների ամենալուրջ անկարգություններին վերջ դնելու համար, իսկ դրանց հրահրիչներն ու մասնակիցները պատասխան կտան բոլոր արարքների համար։ Դիմում եմ նրանց, ովքեր պատասխանատու են այդ անկարգությունների համար։ Դուք կզգաք արդարադատության ամբողջ ուժը։ Եթե բավականաչափ մեծ եք, որ կարող եք այդպիսի հանցագործություններ կատարել, ուրեմն նաև բավականաչափ հասուն եք համապատասխան պատիժ կրելու համար։ Արդեն այս գիշեր Լոնդոնի փողոցներում անվտանգությունն ապահովելու նպատակով բարեկություն կանի 16,000 ոստիկան։ Ամառային արձակուրդներից ետ է կանչվել նաև երկրի խորհրդարանը։ Հինգշաբթի պատգամավորները կհավաքվեն արտահերթ նիստի։ Անկարգությունները բռնկվեցին անցած շաբաթվա վերջին։ Լոնդոնի հյուսիսում գտնվող Տոտենհեմի մոտ 300 զայրացած բնակիչներ գնացին դեպի ոստիկանատուն պարզելու, թե ինչպես է ընթանում 29-ամյա Մարկ Դագանի սպանության հետաքննությունը։ Միջադեպի ժամանակ նրան գնդակահարել էին ոստիկանները։ Այդ օրից իրավապահներին ոչ մի կերպ չի հաջողվում զսպել խռովարար երիտասարդներին։ Նույնիսկ հետաձգվել է չորեքշաբթի ծրագրված ֆուտբոլի ընկերական հանդիպումը Անգլիայի և Հոլանդիայի հավաքականների միջև։ Վտանգի տակ են նաև շաբաթ-կիրակի նախանշված այլ հանդիպումներ։ Երկրում ստեղծված իրադրությունը լուրջ փորձաքար է դարձել Քեմերոնի կառավարության համար։ Մարդիկ պահանջում են, որ փողոցներում վերականգնվի խաղաղությունն ու անվտանգությունը։ Մամուլում տեղի ունեցող դեպքերին տարբեր բացատրություններ և մեկնաբանություններ են տրվում։ Քիչ չեն այն կարծիքները, թե լոնդոնյան հուզումները ևս ապացուցում են, որ բազմամշակութային հասարակության տեսլականը կրախ է ապրում։ Այդ մասին արդեն արտահայտվել են եվրոպական շատ առաջնորդներ, հատկապես Նորվեգիայում տեղի ունեցած ողբերգությունից հետո։ Լուսինե Կոշեցյան, Հայրեր։ Արմենիա Առագաստանավն ու Մետրո Մաշտոցի անունը կրող գիտական արշավախումբն ավարտում են իրենց առաքելությունը, աշխարհասփյուր հայերի օջախներ այցելել ու ծանոթանալ նրանց ապրելակերպին ու գաղթօջախների պատմությանը։ Արմենիան կառանել է Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում, վերջնականգառը սակայն կլինի 2 օրից Կիպրոսում, որտեղ Արմենիայի անձնակազմին կդիմավորի մեր երկրի նախագահը։ Ինչ տպավորություններով ու ապրումներով են դիմավորել լիբանանահայերը Մետրո Մաշտոց արշավախմբին, Բեյրութում, հայաբնակ Անջար գյուղում և Անտիլիասի մայրաքաղաքում, Մայրավանքում, Անուշ Թրվանցի տեսանյութում։ Կենսական ծովի բերության ատին ավարտվեց Արմենիա Առագաստանավի 2 տարի առաջ սկսված շուրջերկրյա ճանապարհորդությունը։ Առագաստանավի անձնակազմը Լիբանանում հաստատեց
որ ինչ որ ձևով իրականությանը մոտեցել է ծովից ծով Հայաստան հայի երազանքի մի մասը։ Արմենիան դուրս է եկել ծովից եւ իր արշավը կրկին ավարտել է ծովում։ 80,000 կիլոմետր ջրային ճանապարհ կտրելուց հետո Արմենիայի վերջին կանգառը պատահական չէր։ Բեյրութը Սփյուռքի մայրաքաղաքն է, ասում են անձնակազմի անդամները եւ հաստատում, որ լիբանանահայերը մի առանձնակի ջերմությամբ եւ հուզմունքով են դիմավորել նավը։ Այստեղ ավանդական աղ ու հացով դիմավորեցին 2 տարի շարունակ օվկիանոսների եւ ծովերի 1000 ու մի արհավիրքներին դիմակայած հայ ծովայիններին։ Անպակաս էր նաեւ հայկական երգն ու երաժշտությունը։ Համազգայինի հայկական պարախմբերը գեղեցիկ ելույթով հաստատեցին Միջերկրածանի հեռավոր ասիլհայության ամուր գոյությունը։ Լիբանանում Հայաստանի դեսպան Աշոտ Քոչարյանն ու Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Եղամ Խաչատրյանը իրենց ողջունի խոսքերում նշեցին, որ հայ մայրերին նվիրված Արագաստանավի շուրջօրյա ճանապարհորդությունը պսակվել է փառավոր հաղթանակով։ Արմենիա Արագաստանավի անձնակազմը լիբանանյան իր կանգարի ընթացքում բնականաբար չշրջանցեց նաև Հայաստանից դուրս գտնվող հայկական եզակի գյուղերից մեկը Անճարը։ Անճարում հայաստանցի ծովայիններին դիմավորեցին ժողովրդական մեծ ընդունելությամբ։ Արմենիայի անձնակազմի անդամները ծաղկեպսակ են զետեղել Մուսա լեռան հերոսամարտին նվիրված հուշահամալիրին, այցելել են Անճարի Սուրբ Պողոս եկեղեցի։ Հայկական հերավոր Անճար գյուղը ևս իր պատմությամբ եւ ներկայով մտնելու է Արմենիա Արագաստանավի բազմաթիվ այցելության վայրերի մեջ։ Նավի անձնակազմը իր օգնությունը ստացավ նաև Մեծի տան Կիլիկիո կաթողիկոս Արամ Արաչինից։ Նրան հանձնվեց 2 տարի շարունակ նավի վրա հայկական մյուս դրոշների կողքին ծականված Կիլիկիո կաթողիկոսության դրոշը, որն այսուհետև պահպանվելու է կաթողիկոսության Կիլիկիա թանգարանում։ Անուշ Թրվանց, Հայլուր, Լիբանան։ Արշավախմբի առաքելության ավարտի կապակցությամբ աշխարհասփյուր մեր հայրենակիցները շնորհավորական ուղերձներ են հղում հայկական Արագաստանավի անձնակազմին։ Անվանի արտիստ Սոս Սարգսյանն իր հիացմունքն է հայտնել արշավախմբի տղաների համառության ու նվիրվածության առիթով։ Նա տղաների արարքը պատմական սխրանք է որակել, անշահախնդիր ապրելու եւ գործելու հրաշալի եւ մնայուն օրինակ հայ մարդու համար, հայրենասեր բարոյական առաքինի հայոց փառքին ծառայելու, ազգին նվիրվելու վարմունք ու ապրելակերպ։ Դուք ամբողջ աշխարհով ծածանեցիք Հայաստանի եւ Սուրբ Արցախի դրոշները, լի ու լի գումարումներով հնչեցրիք հայության գոյության շեփորը երկիր մոլորակի վրա։ Աշխարհին ցույց տվեցիք, թե ով է հայը, որքան համարձակ ու խիզախ, բարի հարուստ էությամբ լեցուն եւ ի վերջո անհախտ ու աներեր սրտի մարդ, գրել է հանրաճանաչ դերասանը, բարի վերադարձ մաղթելով նրանց հայրենիք։ Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցում այս տարվա պատարագը տեղի է ունենալու սեպտեմբերի 11-ին։ Պոլսո հայոց պատրիարքական փոխանորդ Արամ arczepiskopos Աթեշյանը Վանում հույս է հայտնել, որ պատարագի արարողությունը կանցնի առանց խնդիրների։ Անցած տարի որոշ բողոքներ եղան այն պատճառով, որ եկեղեցու գմբեթին խաչը տեղադրված չէր։ Այս տարի խաչը տեղադրվել է եւ որևէ խնդիր չկա։ Հուսով ենք, որ ամեն ինչ կանցնի հանգիստ պայմաններում, ասել է arczepiskopos Աթեշյանը, տեղեկացնելով նաև, որ պատարագին մասնակցելու համար որևէ պաշտոնական հրավեր չի լինելու։ Հիշեցնենք, որ Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին թուրքական իշխանությունների կողմից նորոգվել է 2007 թվականին։ Միայն 3 տարի անց պաշտոնական անկարան թույլատրեց տարին 1 անգամ պատարագ մատուցել եկեղեցում։ Առաջին պատարագը մատուցվեց arczepiskopos Աթեշյանի ձեռամբ անցած տարվա սեպտեմբերի 19-ին։ Սակայն եկեղեցու գմբեթին խաչը տեղադրվեց պատարագից հետո 10 օր անց։ Հատկանշական է, որ հայ-թուրքական արձանագրությունները դե ֆակտո սառեցնելուց հետո Անկարան փորձում է բազմաթիվ արգելքներից մի քանիսի վերանայմամբ Հայաստանի եւ հայ ժողովրդի նկատմամբ բարի կամք ցուցաբերելու տպավորություն ստեղծել միջազգային հանրությանը հաջողանալու նպատակով։ Թուրքիայի ամենահարավային նահանգում Հաթայում վերաբացվել է 40-ից մանկանց հայկական եկեղեցին, որը չէր գործում շուրջ 9 տարի։ Եկեղեցում պատարագ է մատուցել Ավետիս քահանա Թաբաշյանը, որը Պոլսի պատրիարքարանի կողմից նշանակվել է Իսկենդերուն շրջանի հոգևոր հովիվ։ Վերջին անգամ 40-ից մանկանց եկեղեցում պատարագ էր մատուցվել 2002 թվականին։ Սարգիս Սերոբ քահանա Բիլյանի ծանր հիվանդությունից հետո այստեղ պատարագ չէր մատուցվել, իսկ եկեղեցին կառուցվել է 1872 թվականին։ Ավելի քան 5 ժամ այսօր դռնփակ նիստում երկխոսել են Հայաստանի իշխանական կոալիցիան ու Հայ ազգային կոնգրեսը։ Ինչպես երկխոսության նախորդ փուլերում նշել էր ՀԱԿ պատվիրակությունը, ընդդիմության հանրահավաքների ժամանակ միտումնավոր կերպով խափանվել է Երևան եկող տրանսպորտի աշխատանքը։ Կոալիցիայի պատվիրակությունը նյութերն ուսումնասիրելով հանդիպել է իրարամերժ փաստերի։ Իշխանության ներկայացուցիչները տեղեկացրել են, որ ընդդիմության հաջորդ հանրահավաքի ժամանակ գործադիր իշխանությունը կանցկացնի մոնիտորինգ, կանխելու համար տրանսպորտի աշխատանքի խափանումները։
Այսօրվա երկխոսության ընթացքում ՀԱԿ-ը բանակցող մյուս կողմին է ներկայացրել 85 էջանոց փաստաթուղթ, որը պարունակում է երկրում արտահերթ ընտրությունների անցկացման կոնգրեսի հիմնավորումները։ Փաստաթղթում ՀԱԿ-ը թվարկել է ազգային ժողովի 76 падգամավորների, որոնք զբաղվում են ձեռնարկատիրությամբ, մինչդեռ սահմանադրությունը դա արգելում է։ Կոնգրեսի փաստաթուղթը սուր քննադատություն է ուղղում իշխանություններին, անդրադառնում երկրի տնտեսական վիճակին ու արտագաղթի խնդրին։ Իշխանական կոալիցիան մեկ շաբաթվա ընթացքում կքննի ներկայացված փաստերն ու հանդես կգա պատասխան գնահատականներով։ Քննարկում տեղի չի ունեցել, պայմանավորություն կա, որ օրակարգային առաջի հարցի վերաբերյալ մյուս այսինքն արդեն իշխանական կոալիցիան կներկայացնի իր տեսակետները մյուս ռաունդում։ Փաստերի մի մասը մեր կարծիքով ճշգրիտ չի ներկայացված, փաստերի մյուս մասի հիման վրա կատարվող եզրակացությունները եւս ճշգրիտ չեն, եւ մենք պատրաստվում ենք մյուս հանդիպման ժամանակ, որը տեղի կունենա հաջորդ երեքշաբթի օրը, ներկայացնել մեր գնահատականը ներկայացված փաստարկներին եւ հիմնավորումներին։ Ընթացիկ տարում ցայսօր Հայաստանում գրանցվել է 1206 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 156 մարդ, վիրավորվել 1794-ը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն ավելացել է 166-ով, զոհերի թիվը 8-ով, վիրավորներին 388-ով։ Ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի պետ ոստիկանության գնդապետ Նորիկ Սարգսյանը նշել է, որ թեև պատահարների քանակի ու վնասների աճ է արձանագրվել, սակայն դրանք մտահոգիչ չեն, քանի որ ըստ նրա դա կապված է ԱՊԱ համակարգի ներդրման հետ։ Եթե նախկինում փոքր մարմնական վնասվածքների դեպքում մարդիկ փոխհամաձայնության գալով հեռանում էին դեպքի վայրից, ապա հիմա նույնիսկ թեթև քերծվածք ստացած դեպքերը դուրս չեն մնում ճանապարհային ոստիկանության հաշվառումից։ Նորիկ Սարգսյանն անդրադարձել է նաև վրաերթերի դեպքերին, նշելով, որ անցած տարվա համեմատ դրանց քանակը նվազել է։ Յուրաքանչյուր երրորդ պատահարը նոր արդեն բաժին է ընկնում հետիոտնի վրաերթին, իսկ դա ուղիղ կապված էր, ես անձամբ կապում եմ այդ տարված աշխատանքի հետ, քանի որ հիմնականում հետիոտնի վրաերթերի մեղավորությունը հիմնականում հետիոտնին էր, այսինքն ճանապարհի ցանկացած տեղով կտրելով անցնելով ինքը վրաերթ էր ենթարկվում։ Պատահարներ այս շրջանում գրանցվում են ոչ միայն տրանսպորտից նախաշնանային այս եղանակում, սխալ սնվելը կարող է հանգեցնել թունավորումների։ Բոտուլիզմից օրինակ ընթացիկ տարում գրանցվել է 12 դեպք 1 մահվան ելքով, սնկային թունավորումների 18 դեպք է արձանագրվել 32 տուժածով և 4 մահվան ելքով։ Մասնագետները շարունակում են զգուշացնել, կերեք ախորժակով, բայց թեթև, խուսափեք կասկածելի առանց պիտակավորման ժամկետանց ու տանը պահածոյացված սննդից։ Հայաստանում ամառը մոտենում է ավարտին, ազդարարելով տարատեսակ սննդատեսակների պահածոյացման սկիզբը։ Առողջապահության նախարարության աշխատակիցները հորդորում են խուսափել ավանդական պահածոներից։ Նախորդ տարի ամբարած բարիքների ճաշակումից հետո այս տարի գրանցվել է բոտուլիզմի 16 դեպք 26 տուժածով։ Պահածոյացված կարմիր պղպեղի սիրահար բժշկուհի Բաբայանը ինքն էլ է հրաժարվել իր ավանդական բաղադրատոմսով պատրաստածից։ Ամենից ապահովը գործարանայինն է, բայց եթե չեք դիմացել գայթակղությանը, ապա գոնե պետք է ծանոթ լինել հիվանդության առաջին ախտանշաններին։ Բոտուլիզմի ժամանակ լինում է նաև երկտեսություն, կոփերի անկում, ձայնի խանգարում, բերանի չորացում։ Թունավորման դեպքերն ամռան շոկի պատճառով ավելացել են։ Խավուր մայով բրդուճները ճակատագրական դարձան Տաթևի վանք էքսկուրսիայի մեկնած դպրոցականների համար, բոլորը թունավորվել էին։ Տավարի սպանդի կանոնները խախտելու պատճառով ինքնահողի արարողության ժամանակ մատուցված խաշլաման էլ հանգուցյալի հարազատների թունավորման առիթ հանդիսացավ։ Իսկ սեզոնի ամենապահանջված ձմերուկի ու սեխի օգտագործումը պետք է չափավորել։ Հաշվի առնելով նաև նրանց դրական ազդեցությունը կարող է նաև ունենալ բացասական ազդեցություն, ասեմ ավելին, որ կան դեպքեր ու կան հիվանդություններ, որոնց ժամանակ կարելի ասել, որ նույն ձմերուկը եւ նույն սեխը պարզապես ուղղակիորեն հակասուցված են։ Ձմերուկն ու սեխը խորհուրդ չի տրվում գնել փողոցային վաճառակետերից։ Մասնագետները զգուշացնում են, շոկ եղանակին ու վատ պայմաններում դրանցից թունավորվելու հավանականություններն ավելի են մեծանում։ Բոտուլիզմի որևէ ախտանիշի դեպքում պետք է անմիջապես դիմել բժշկի, խուսափելով ինքնաբուժման ավանդական մեթոդներից։ Իսկ եթե ձմռանկեսին ուղղակի անհնար է զսպել սմբուկ ուտելու ցանկությունը, ապա ամենաօպտիմալ տարբերակն այն սառցախցիկում պահելն է։ Տիգրան Դանիելյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։
Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը Սոչիում ընդունել է Ադրբեջանի պաշտոնակցին, ըստ պաշտոնական աղբյուրի զրույցի առանցքային թեման եղել է Ղարաբաղյան կարգավորումը։ Իլհամ Ալիևն ընդունել է, որ կարգավորման հիմքում դրված սկզբունքները արտացոլում են միջազգային իրավական նորմերը։ Իհարկե մեր կարևորագույն թեմաներից է Լեռնային Ղարաբաղյան կարգավորումը։ Ես կուզենայի ձեզ հետ առավելագույն անկեղծ զրուցել այն մասին, թե ինչպես առաջ շարժվել, ինչպես կարող են զարգանալ իրադարձությունները, հաշվի առնելով մեր վերջին եռակողմ հանդիպումը Կազանում եւ դրանից էլ առաջ նույն ձևաչափով։ Հիշեցնենք 4 օր առաջ իր մեծ հարցազրույցում խոսելով վրացական պատերազմի մասին Մեդվեդևը զուգահեռել էր նաև Ղարաբաղյան բանակցությունների հետ, ասելով. Մեզ համար որոշակիորեն ուսանելի էր, որ ավելի լավ է անվերջ բանակցել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին, քան վերապրել այդ 5 պատերազմական օրերը։ Ալիևի շրջապատն այդ խոսքեր գնահատել էր որպես Ադրբեջանին ուղղված շանտաժ։ Պանորամա ԿՏՄ-ը տարածել է Իրանի զինվորական վերնախավի զգուշացումը Իլհամ Ալիևին նրա վարած հակաիսլամական քաղաքականության առնչությամբ։ Իրանի ժողովրդի երակներում իրանցու արյուն է հոսում, նրանց սիրտը բաբախում է առ-իսլամ։ Հույս ունեմ, որ պարոն Ալիևը ուշադրություն կդարձնի այս հանգամանքին, եթե ոչ վերջը սև է լինելու, ժողովրդական զարթոնքը ճնշման ենթակա չէ, հայտարարել է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Սեյեդ Հասան Ֆիրուզաբադին։ Լիբիայում լուծարվել է անցումային ազգային խորհուրդը, որն ապստամբների գլխավոր ղեկավար մարմինն էր։ Շատերի կարծիքով կառավարության կազմը թարմացման կարիք ուներ, նոր կաբինետը ինչպես եւ նախկինում կունենա 30 անդամ։ Դրանք կարող են լինել թե զինվորականներ եւ թե քաղաքացիական անձինք։ Վերլուծաբաններ այս անսպասելի փոփոխությունները կապում են ապստամբական ուժերի բանակի հրամանատար գեներալ Աբդել Յունեսի սպանության հետ։ Բարձրաստիճան զինվորական իսպանությունը պառակտում էր առաջացրել ապստամբության ղեկավարների շարքերում։ Նրանք միմյանց սկսել էին մեղադրել երկակի խաղի մեջ։ Այդ տարաձայնությունները համընկան նաև եվրոպական մի քանի երկրների, մասնավորապես Ֆրանսիայի որոշման հետ, որը հայտարարել էր, թե մտադիր է Քադաֆիի արշիվներում եղած գումարները հանձնել լիբիական ընդդիմությանը որպես օգնություն։ Սիրիայի ժամանել Թուրքիայի արտգործնախարարը երկու երկրների միջև վերջին շրջանում լարված հարաբերությունները հասան գագաթնակետին, երբ Անկարան իրեն իրավունք վերապահեց սպառնալ միջամտել Սիրիայի ներքին իրադարձություններին եւ իրավիճակի սրման դեպքում հեռացնել իշխանություններին։ Ահմեդ Դավութօղլուն արդեն հանդիպել է Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի հետ եւ նրան փոխանցել վարչապետ Էրդողանի ուղերձը դադարեցնել ընդդիմության ցույցերի ճնշումը ուժի միջոցով։ Մինչ Դավութօղլուի այցը Սիրիայի նախագահի մամուլի խոսնակն զգուշացրել էր, որ եթե Թուրքիայի արտգործնախարարի ուղերձը պարունակի դրույթներ, որոնք կսպառնան Սիրիայի անվտանգությանը, ապա Դամասկոսի պատասխանը ահեղ է լինելու։ Արաբական մի շարք լրատվամիջոցներ այդ կապակցությամբ հայտարարել են, որ սիրիական բանակի տանկերն այսօր Թուրքիայի սահմանին են եղել։ Միաժամանակ Դամասկոսից իրենց դեսպաններին ետ էին կանչել մի քանի սուննիադավան մահմեդական երկրներ՝ Սաուդյան Արաբիան, Քուվեյթը, Բահրեյնը եւ Քաթարը։ Իսկ Բեյրութում սիրիական իշխանության դեմ բողոքի ցույց են կազմակերպել հարյուրավոր լիբանանցիներ ու սիրիացիներ։ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադն իր հերթին պաշտոնից ազատել է պաշտպանության նախարարին պարտականությունները լավ չկատարելու համար։ Նոր նշանակված նախարարը կշարունակի դերձորում իրականացվող գործողությունը։ Լրատվամիջոցների տվյալով այնտեղ արդեն 40 մարդ է զոհվել։ Ըստ սիրիացի ակտիվիստների, մարտ ամսից մինչև այսօր անվտանգության ուժերի հետ ընդհարումների հետևանքով զոհվել է 2000 մարդ։ Հատկանշական է, որ սիրիացի ապստամբները չեն բարձրաձայնում իրավապահների ու անվտանգության ուժերի զոհերի մասին։ Պաշտոնական Դամասկոսի տվյալներով խռովությունների մեկնարկից այսօր դաժանաբար սպանվել է ավելի քան 800 ոստիկան եւ զինվորական։ Միացյալ Նահանգների նախագահը 3 փորձ է արել մեղմելու աշխարհի եւ հիմնականում ամերիկյան ֆինանսական շուկաները համակած տագնապը։ Շուկաները բարձրանում են եւ անկում ապրում, ասել է Օբաման, բայց ինչ էլ որ որոշ գործակալություններ չասեն, մենք միշտ եղել եւ լինելու ենք ամենաբարձր վարկանիշ ունեցող երկիրը։ Բարակ Օբաման նաեւ խոստացել է կազմել զարգացման նոր ծրագիր, ըստ որի հարուստների համար հարկերը կբարձրացվեն եւ կնվազեցվեն առողջապահական ծախսերը։ Չնայած Սպիտակ տան ղեկավարի հայտարարությանը Wall Street-ում արժեթղթերի բորսայական գները շարունակում են ընկնել։ Ամերիկյան տնտեսությանը սպառնացող վտանգը խուճապ է առաջացրել նաև ասիական շուկաներում։ Sunday Times թերթը Հայաստան, որտեղից ծագել է կյանքը խորագրյալ հոդվածում, հիշեցրել է արքայադուստր Դիանայի հայկական արմատների մասին։
Ինչ ընդհանուր բան ունեն Արքայադուս Տրդյանն, Կասպարովը, Քարդաշյանը, Այվազովսկին, Ազնավուրը, Արթուր Աբրահամը, Հասմիկ Պապյանը։ Այդ հայտնի մարդկանց միավորում են արմատները, նրանք բոլորն էլ հայեր են։ Զարմանալի է, որ հայկական ազգային կապերն այդքան ամուր են և հրաշքներ են գործում։ Հնարավոր է Հայաստանը միակօրինակն է, երբ Սփյուռքի թվականակը գերազանցում է տեղացիների թվին։ Հայաստանի բնակչությունը 3 միլիոն է, Սփյուռքի թիվը մոտ 7 միլիոն, ասվում է հոդվածում։ Նշենք, որ Արքայադուս Տրդյանի հայկական արմատների մասին հիշատակվել է նաև նախկինում, որ նրա նախատատը եղել է հայուհի Հնդկաստանից Էլիզա Քյուարկ Գևորգյան ազգանունով։ Բրիտանիայում, մասնավորապես Լոնդոնում տիրող զանգվածային անկարգությունների պատճառով Անգլիայի ֆուտբոլի ֆեդերացիան ստիպված է եղել հետաձգել Անգլիայի և Հոլանդիայի հավաքականների միջև հանդիպումը, որը պետք է կայանար վաղը Ուեմբլի մարզադաշտում։ Հոլանդիայի ֆուտբոլի ասոցիացիայի ներկայացուցիչը հաստատել է, որ հոլանդացի ֆուտբոլիստները կմնան երկրում և չեն մեկնի Լոնդոն։ Վտանգի տակ են նաև Անգլիայի Պրեմիեր լիգայի և Անգլիայի գավաթի լիգայի առաջիկա օրերին նախատեսված մի քանի հանդիպումները։ Իսկ ֆուտբոլի Հայաստանի հավաքականը ժամանել է Կաունաս, որտեղ վաղը ընկերական հանդիպում կանցկացնի հյուրընկալող երկրի Լիտվայի հավաքականի հետ։ Լիտվա-Հայաստան հանդիպումը կհեռարձակվի առաջին ալիքի ուղիղ եթերում վաղը ժամը 21-ին։ Այդ պատճառով էլ հայլուրի հիմնական թողարկումը կլինի 1 ժամ շուտ երեկոյան 8-ին։ Մեր լրազամբյուղն սպառվեց, Ձեզետ Աբրահամ Գասպարյանն էր, մնացեք բարյավ։